Բարի երեկո, դուք դիտում եք բաց հարթակը այսօր իմ հյուրը ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի տնօրեն Ստեփան Աթոյանն է, բարի երեկո, պարոն Աթոյան։ Մոտ 2 տարի է նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցն ու Ձիահի կանխարգելման հարապետական կենտրոնը գործում են որպես մեկ կառույց։ Ես կխնդրեմ նախ ներկայացնել հեշտ եղավ այդ միավորումը եւ հիմա արդեն դրանից հետո կխնդրեմ անդրադառնալ միավ Ձիահի վիճակագրությանը առաջես նախ շնորհակալություն հավերի համար։ Բնականաբար ոչ շատ դյուրին, բայց ինչպես ցանկացած նման մեծ երկու կառույցի միացում, բայց ցանկանում եմ փաստել այն, որ այժմ մենք ունենք կայացած միասնական հիմնարկ, որը գործում է ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնով անվանտակ, եւ ցանկանում եմ արդի ծոկծել օգտվել, օգտվելով փաստել, որ սա շատ կարեւոր է նախ եւ առաջ բուժառուների համար, քանի որ ը նման կերպ մենք ավելի օպտիմալ եւ ցախսարթունավետ բուժծառայություն ենք մատուցում մեր ազգաբնակչության համար։ Ինչ վերաբերում է վերակառուցմանը, շատ ճիշտ նշեցիք, որ ներկայումս ահկինում հայտնի նորքինֆեկցիոն հիվանդանոցը նորքի տարածքում գտնվող ստացիոնար կլինիկան գտնվում է վերակառուցման, վերանորոգման փուլում, նախատեսվում են նոր մասնաշենքների մասնաշենքերի կառուցում, որոնք ընդհասկի մեջ են և անթան ու ամբողջական ուրեմն ստացիոնար հդվածի վերանորոգում նոր գույքով համալրում շինարական աշխատանքները շատ բուրըն ընթացքի մեջ են և ակնկալում ենք և իրենց ժամանակին ժամանակին ունենանք ավարտուն տեսքով նոր հարմացված ստացիոնար կլինիկա որտեղ կմատուցենք, շարունակենք մատուցել մեր ուրեմն ծառայությունները։ Ներկայումս ցանկանում եմ նշել մի անգամ եւս, չնայած մեր ազգաբնակչությունը մեծապես արդեն տեղակ է, բայց նշեմ, որ ստացիոնար հիվանդի հիվանդի մասով բուժառայությունները մատուցվում են Արնո Բաբաջանյան 42 հասցեում, Նախկին Սուրբ Աստվածամայր ծննդատան տարածքում է գործում ինֆեկցիոնի վարակությունների ստացիոնար հիվանդանոցը։ Հիմնանորոգումների դեր կանդրադառնանք, բայց վիճակագրությունը կխնդրեմ, հա, քանի որ միավ դիա էսպահիտրությամբ արդեն մոտ 2 տարի էt ամեն ինչը ծեր մոտ է ասես ասած վիճակագրությունը ծեր-ծերքի տայք է նախորդ տարիների համեմատ ինչպիսին են տվյալները տեսեք մենք մոտավոր յուրաքանչյուր տարի ունենում ենք մոտ 500 նոր դեպք արձանագրում են 500 նոր դեպք Ա ցանկանում եմ նշել ստատիստիկայից հատկապես ընդգծել այն փաստը որ մենք ձգտում ենք հնարավորինս շատ մարդ, ովքեր ունեն այդ ցարգավիճակը, ապրում են միաւով, իմանան իրենց ցարգավիճակի մասին, որովհետեւ որքան շատ մարդ իդի ցարգավիճակի մասին, այնքան ավելի մեծ է հավանականությունը որ նրանք ներառվեն բուժման մեջ եւ բնականաբար հաշվի առնելով ներկայիս դեղամիջոցների բարձր արժունավետությունը, սա կապօվի նրանց լիարժեք կանք առանց որևէ բարդությունների, այսինքն կբարձրացնի նրանց կանքի որակը և չենք ունենա այն խիստ լուրջ բարդությունները, որոնք ուղեկցվում են բուժման բացակայության դեպքում։ Եվ ի վերջո հանգեսուն դիաի փուլին եւ բնականաբար մահան, եթե չկա համապատասխան բուժում։ Այսինքն ուշ ընդիմում, դրա համար է տարեկան մոտ 500 նոր դեպք արձանագրվում։ Չ- սա պայմանով չէ միայն ուշ դիմելությամբ, պայմանովը ուղղակի քանի որ իվանցյունը ինքը ընդանում է ասիմպտոմ, սկզնական շրջանում, հա, այսպես կոչված ինկուբացիոն շրջանից հետո երկար տարիներ միավը կարող է ընդանալ առանց որևէ ախտանշան շի եւ չանանգստացնել տվյալ մարտում եւ ախտանշանային փուլը արդեն իսկ լավջի եթե ախտանշանային փուլում է հայտնաբերվում քանի որ այս դեպքում ենք արդեն ունենում ենք արտահայտված իմունոդեֆիցիտ։ Բնականաբար մեր նպատակն է գերնպատակը հայտնաբերել մարդկանց ովքեր ունեն միավ դեռ եւս անախտանիշ փուլում։ Քանի որ այս փուլում եթե մարդը ընկվում է բուժման մեջ, ապա հասա ներկայիս հակառետրովիրուսային դեղամիջոցները ապահովում են բավականին մեծ արդյունավետություն, այսինքն մենք մեծապես կարողանում ենք ճնշել վիրուսին ընդուբ մինչև չհիտնա բերվող քանակներ առանց մեջ, եւ դրանով իսկ ապահովում ենք իմուն համակարգի ու նտիրախավորումը վիրուսի կողմից։ Հեպատիտ ց-ի հետ կապված, եթե չեմ սխալվում, կա պայքարի ազգային ծրագիր, չէ՞։ Արդյունքները կքննեմ ներկայացնեմ եւ վերջապես ինչ փ <li>շատ ճիշտ է, կազգային ծրագիր ուրեմն այս յու, յու, յուրաքանչյուր տարի մենք դիտрахավորում ենք մինչև 1000 ուրեմն բուժառուի եւ մեծ արդյունավետությամբ հաստում ենք մեր ծիրախին ազգային ծրագրի ոչ նպատակը այն է որ հաշվի առնելով իվանցյան տարածվածությունը եւ շա, եթե համաձայն կամ օտարօրեպես հետազոտություն է ցույց տալիս որ մոտ 1 19% դա մեր ազգային առողջության հանդիսանում հանդիսան, հեպատիտցեի գրող այսինքն նույնպես հեպատիտենել երկար տարիներ կարող ենք ընդառանան անախտանիշ ծա նույնպես մեծ խնդիր է քանի որ հեպատիտ ցեյդ դեպքում քրոնիկական հեպատիտ ցեյի մասինը խոսքը ախտանշանները արտահայտվում են արդեն երբ ունենք լյարդի բավականին լուրջ խորը ախտահարում եւ ընդհանրապես մինչեւ լյարդային քաղցկեղի զարգացում Ա, այդ իսկ հաճարով նույնպես շատ կարեւոր է այս մարդկանց հնարավորինս շուտ հայտնաբերել եւ ներառել բուժման մեջ քանի որ տարիներ առաջ ሄպատիտ C-ի բուժումը բավականին թանկարժեք եւ ոչ այդքան մեծ արդյունավետությամբ ոժում էր իսկ ներկայիս տեղամիջոցները դրանք ուղիղ ազդեցության հակավիրուսային դրեպարատներ են որոնք բավականին մեծ արդյունավետությամբ թույլ են տալիս ձերփազատվել վիրուսից այսինքն մենք դեպքերի գրեթե 98 եւ ավելի տոկոս դեպքերում եթե ժամանակին մարդը ներառվում է բուժման մեջ ունենում ենք լրիվ առողջացում այսինքն վիրուսի լրիվ վերացում օրգանիզմից անվճար է բուժումը Այո, պետությունը դրամադրում է դեղորայքը անվճար եւ այս տարվանից սկսված նաեւ հետազոտությունը, որը հաստատում է վիրուսի արկայությունը օրգանիզմ, դա կոչվում է PCR-ը, հա, պոլիմերազային շղթայական ռեակցիայով որակական հետազոտություն է։ Սա դիագնոստիկ հիմնական հետազոտություն է, որով մենք ապացուցում ենք, որ հիվանդությունը կա արկա՝ տվյալ անձնավորության մոտ։ Սա նույնպես այս տարվանից կատարվում է փետպաթվերի շրջանակներում։ Աննա Աթոյան, վերջին ժամանակների ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը դա շան կծելու հետևանքով երիտասարդ կնոջ մահվան դեպքի մասին է։ Արձանագրված մահվան դեպք, եթե չեմ սխալվում, այստեղ ավելի կարևոր է, որ պատվաստված լինի, չէ՞, մարդը։ Դեպքից հետո անմիջապես, եթե շունը կծում է կամ կենդանին կծում է, պետք է պատվաստվել։ Մարդիկ շատ դեպքերում տեղյակ չեն խնդի, խնդրի հետ կապված՝ ինչ անել, ո՞նց անել, եթե կենդանին կծում է իրենց։ Այո, ճիշտ եք ասում, բոլորովին վերջերս ունեցանք մահվան դ շան կցելու հետևանքով ընդվանում դեպքը տեղի ունեցել դեռ վերջին սեպտեմբերի 10-ին այստեղ գիտեք ինչն է կարևոր որ մարտիկ ուղակի Ես արդից օգտվելով կցանկանամ էլ հորդորել մեր ազգաբնակչության որպեսզի միշտ հետևեն բժիշկների խորհուրդներին, ուղեցույցներին, որովհետեւ միանշանակ միշտ նման դեպքերում, երբ որ դիմում են, հա, ուշ, որ առաջնային բուժօգնության, նրանց միանշանակ դա խորհրդ է տրվում, որ խորը ներկայացումը պետք է ստանան համապատասխան պատվաստումը, որովհետեւ մի փոքր խոսանք ատաղձի իվանցյան մասին, հա, տեսե կատաղությունը եթե չպատվաստվեց, ապա նրա ինկուբացիոն շրջան, այսինքն գաղտնի շրջանը կարող է տեղի ունենալ ինչև երեք ամիս երբեմն դեպքեր են նկարագրում գրականության մեջ նույնիսկ տարի է տևում բայց երբ որ ախտանշաները իհայտ են գալիս 2-ից 10 օրվա մեջ արձանագրվում է մահ դա անխուսափելի է որովհետև ախտանշանային փուլում այս օրվա բժշկությունը չունի որևէ միջոց պայքարելու կատաղության դեմ այսինքն լինի երկ ցանկ երկրագնդի, երկրագնդի, երկրագնդի վրա ցանկացած երկիր եթե գրանցվեց կատաղության ախտանշաններ ապա տվյալ մարդուն ծուսաբերվում է միայն պալիատիվ օգնություն, այսինքն ուղղակի նրա դարապանքն է մեղմացում, այսպես ասած, իվանդանոսային պայմաններում, բայց դա 100% առումս մահի գրանցում էս դեպքում։ Եվ այո, շատ կարևոր է գցելուց ցանկացած կենթանու հա գցելուց հետո դիմել հوسکը բնականաբար միջ հատների մասին չէ, այլ նման կենդանների մասին է։ կցելուց հետո երբ որ դիմեն աշխնային պահպանման աշխնային նողակ, այնտեղ բնականաբար բացի վերքի աշխնային մշակումից խորհուրդ է տրվում համապատասխան սխեմայով հակակատողության պատվաստումների ստացումը, որոնք եթե նորմալ ճիշտ ժամանակացույցով ստանդարտվել անձը, ապա պահպանումը հիվանդության զարգացումից։ Верչին շրջանը շատ է խոսում թափառող կենդանիների հետ կապված խնդիրների մասին, դա համարса շատ կարևոր է, այսինքն եթե արձանագրվում է որևէ դեպք, եթե շունը կծում է մարդուն, մարդը անմիջապես պետք է դիմի բժշկի օգնությանը։ Շատ լավ, այս դեպքում արդեն ացնենք մյուս հարցերին։ Ինֆեկցիոն հիվանդանոցի հիվանդությունների ազգային կենտրոնի հիմնանորոգում։ Տեսա կդուք քիչ առաջ ասացիք, ես ուզում եմ հասկանալ, ամեն դեպքում ինչ փուլում է եւ վերջապես ինչ արդյունքներ են կունենալու ծրագրի ավարտից հետո մտածկի մեջը երկու նոր մասշտաշային կառուցում, մեկը լաբորատոր մասշտաշային կն է, որը արդեն, կարելի ասել, ավարտուն տեսքին է մոտենում, եւ մեկ բուժական ամբողջական բաժանմունք ենք նոր ունենալու, ինչպես նաեւ նախքին հատվածի հիմնովին վերանորոգում հետագայում նաեւ նոր գույքի համալրումով։ Ներկամս շինարական աշխատանքներ ընդունում են ըստ ժամանակացույցի, այսինքն շինարա կատարումա ինչ դեր իր, իր արիչի վրած ուրեմն խնդիրը եւ արդյունքում ունենալու ենք ավելի բարեկարգված, վերանորոգված եւ շատ ավելի լավ հագեցած, ուրեմն հաստատություն՝ ավելի որակյալ բուժ ծառայություն մատուցելու համար։ Ես ցանկանում նշեմ, որ զարգացումը ոչ շինարական աշխատանքների ավորտն ենք մենք այս ճանապարհ ապահովում, քանի որ այս տարվանից ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի երսում մենք մատուցում ենք նաև նոր ծառայություններ մեր կենտրոնի համար նոր դրանքին համակակցային շերտագրությունը եւ էնդոսկոպիկ ծառայություններ, այսինքն են կատարվում եւ գաստրո եւ կոլոնոսկոպիա եւ կոնտրաստով համակակցային շերտագրում։ Ավելի շատ ռացիոնտի կարող է спаսարկել։ Քանակապես ստացիոնար բուժում մենք նույն քանակի մածքանս կարող ենք спаսարկել այսորվա դեպքում։ Մինչ որքան էլ ավելի լավ։ Որակապես ավելի լավ, այո։ Եվ ամբուլատոր բնականաբար ավելի շատ։ Ա, շարժական բուժախտ օրոշիչ կլինիկաների աիցերը մարզեր։ Այստեղ կխնդրեմ ներկայացնել, ի՞նչ վիճակագրություն է մարզերում, որով հետև գիտենք, որ այնտեղ հատկապես, ոչ թե դանակը voscorն չի հասնում, չեն գնում բժշկի։ Դե, տեսեք, ներկայացնեմ առասորակ մեր շարժական կլինիկաների աշխատանքի սկզբունքը, մենք միշտ իրականացնել ենք աիցեր, միգրանտ ընտանիքներին եւ այլ ռիսկային խմբի, ուրեմն մեր ազգաբնակության շրջանում հիմնականում միավդիայի կանխարգելման նպատակով ներկայումս այցելի շարունակում են եւ այցերի շրջանอกում ինչ է կատարվում նախ դրամադրվում է անվճար խորհրդատվություն մեր ազգաբնակության ինչպես նաեւ հետազոտություններ անվճար է հետազոտություններ հեպատիտ ց-ի բ-ի սիֆիլիսի եւ միավի կապակցության Ու եթե դրական պատասխանի արձանագրվում արդեն տվյալ անձը ուղղորդվում ու ու է ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն կամ սիֆիլիտի դեպքում աշկաբանության ազգային կենտրոն, հետագա ուրեմն հետազոտությունների բժիշկան համար։ Նաև ցանկանում եմ անպայման նշել, նշել, որ միգրացիայի միջազգային կազմակերպության հետ համատեղ մեր շարժական կլինիկաների միջոցով մենք կատարում ենք այս մարզեր, նաև մեր Արցախից տեղանաված ազգաբնակչության հայ հայրենակիցների համար բժշկ նման բժշկ առողջության մատուցելու նպատակով նույնպես կատարվում են անվճար հետազոտություններ, ինչպես նշեցիք դե հեպատիտ B C-ի միաւի եսիֆիլիսի կապակցությամբ, այնպես էլ գորգիքային հետազոտություններ, սոնոգրաֆիկ եւ ռենգենաբանական հետազոտություններ եւ տրամադրում են անվճար բժշկական խորհրդատվություններ։ Ես ինչի եմ ասում մարգզերուն վիճակը ինչպիսին է, ինչի եմ հարցնում, որովհետեւ շատ դեպքերում ընդդեղ կա չէ, շատ ավելի էսպես ժողովրդական բժշկությամ զբաղվել, եթե ինչ որ մի բան նկատում են եը, ոչ թե դիմում են առաջին հերթին բժշկի, այլ, այսպես ասած, որևէ թրչոցով փորձում են խնդիրը մեղմել, բուժել։ Այս հարցին այսպես անրադառնա, որ առողջության առաջնային պահպանման օղակները բավականին լավ ագեցած են մարզերում եւ պետք է միանշանակ հորդորել մեր բնակցությանը, որը ծանկացած քննի դեպքում չզբաղվում են այո ինքնաբուժությամբ, ինչպես նշեցիք, այլ աիցել են իրենց ուրեմն սպասարկող առաջնային առողջանոցային ապահովման օղակ, բայց ինչ ենք անում մենք։ Մենք գնում ենք կարծես թե մեր ազգաբնակցությանը ընթաճ, այսինքն բացի նրանից, որ հորդորում ենք մարտիկ դիմեն բուժօգնության, մենք մեր ունենալով այդ ռեսուրսը, հա, շարժական կլինիկան, աիցելում ենք ուրեմն մարտս եւ առաջարկում ենք մեր ծառայությունը տեղով մատուցել։ Այսինքն սրանով իսկ ցանկ ենք անում ընթաճ եւ բ պասում են իր ժամանակին մամել։ Հարցը ինչին է ո՞վ է դիմելյությանը։ Դիմելյությունը կա, բայց երբ որ հետազոտում եք շատերին է արդեն ուղորթում դեպի ինֆեկցիոն հիվան... հիվանդությունների ազգային կենտրոն։ Այո, ոչ։ Տեսեք, մենք ուղորթում ենք ինֆեկցիոն հիվանդության ազգային կենտրոն, եթե ախտորոշվում է մեզ վերաբերող որևէ հիվանդություն, այսինքն դա կլինի հեպատիտներ, միապ։ Ահենց դա է նշեցի, ինչպիսին է պատկերը մարզերում։ Ստատիստիկ աշխվացությունը գրեթե ամբողջ հարավայտանում նույնն է, այսինքն հայտնաբերելիությունը գ հանդիպում չայտ։ Իհարկե մենք ունենք մարզեր, որտեղ նույն միավի mass-ով ունենք առաջատարներ, հա, հիմնականում դա Գեղարքունիքի մարզն է, Իրակն է, Վանաձորն է, այսինքն կա որոշակի նման բաշխվածություն, բայց Այս դեպքում դա կախված է նաև մարզի, այսինքն հարաբերական մեծությունեն դրան, կախված է մարզի ճապից, բնակչության, իհարկե, խտությունից, այս առումով առաջատար ինչ-որ որոշ մարզեր ունեն, որտեղ ավելի շատ է արձանագրվում, բայց ընդհանուր մարզի, մարզային կտրվածքով, ստատիստիկ աշխատությունը համապատասխանում է ընդհանուր նորմին։ Լավ, այս դեպքում ինչնոր ծառայություններ կան կենտրոնում, 2023 թվականին ինչ փոփոխություններ է իրականացրել եւ ինչ ծրագրեր կան 2024-ին անացրել լիքը Ինչպես նշեցի 2023-ին դա մեծ ձեռքբերում էր կենտրոնի համար ունենալ և, նոր և, տեսա բոլորովին նոր սարք համակ, համակարգ համակարգային շերտագրման, որով մենք կարող ենք իրականացնել եւ կոնտրաստով եւ առանց կոնտրաստի համակարգ համակարգային շերտագրում եւ նաեւ ունենք էնդոսկոպիկ ծառայությունը, որը բավականին կարեւոր ուրեմն նորամուծություններ մեր կենտրոնի համար, այսինքն կատարվում են թե գաստրոսկոպիաներ թե կոլոնոսկոպիաներ, սա դիագնոստիկ արումով բավականին լուրջ ավելում է մեր կենտրոնի համար եւ բնականաբար զարգացում ակնկալում եք ունենալ նաեւ 24 ժամանin թե լաբորատոր գործիքային ներուժը մեծացնելով թե մասնագիտական, որովհ մասնակիցները բարբերաբար թե մի տեղային թե միջազգային տարբեր գիտաժողოვნերի են մասնակցում, թե գիտական ուրեմն հոդվածների թեզերի, թե անձամ քննիկական ուրեմն մասնակցությամբ։ Պարոն Աթոյան, որպես մասնագետ, ամեն դեպքում տեսեք մենք խոսեցինք, որ մարդիկ ինքնաբուժությամբ են շատ դեպքերում զբաղվում, ինչ անել, որ դաธารեն ինքնաբուժությամբ զբաղվել եւ մեծանա վստահությունը բժշկի նկատմամբ չեմ ուզում թվային ինչ որ գնահատական տալ մեր շաշ։ Ինչի՞ ասում եք, որովհետև շատ դեպքերում բժշկի նկատմամբ վստահությունը թերևս ամենակարևորն է։ Միանշանակ ճիշտ եք ասում, նկատում եմ, չեմ ուզում գնահատական տալ, մարդ ու արդյոք դերևս շատ է պահպանում ինքնաբուրությունը, թե ոչ, բայց միանշանակ կարող եմ փաստել, որ այո, այս երևույթը դերևս պահպանում է մեր մեջ։ Ես չեմ կարող հասկանալ հիմքերը անվստահության, որովհետև ներկայումս դե առողջապահությունը շատ մեծ տեմպերով զարգանում է շատ բավականին մասնագիտական առումով լավ հագեցած են եւ որակապես եւ քանակապես եւ այս դեպքում պետք է ուղղակի վստահել քանի որ մեր կադրերը բարևերաբար վերապատրաստվում են անցում են համապատասխան կրթում հատկապես ուզում եմ նշել որ ներկայումս արդեն առողջապահության նախարարության կողմից ներդրված ՀՄԶ կրեդիտավորում այսինքն դա պարտադիր կոմպոնենտ է որ մարտ 5 տարին մեկ պետք է հավաքի 220 ՀՄԶ կրեդիտը շարունակական մասնակցիտական ուրեմն կրթության ցավ ավակ բուժաշխատողների մասին նաև միջին վերսոնալի համար նույնպես կա կրեդիտավորում եւ յուրաքանչյուր 5 տարին մեկ մարտ եթե չհավաքեց իրեն հասանելի կրեդիտները ապա նա չի թույլատրելու չի թույլատրվել նրան աշխ մեզ մի կարևոր ներդրումը որով մենք ինչ որ տեղ ապարտավորվում ենք մեր կadrերի ավելի պատրաստված լինելուն եւ ես կարծում եմ որ ուղակի պետք է վստահել բժիշկին դիմել համապատասխան մասնակց IT ցանկացած խնդրի դեպքում որբիսի խնդիրը լավ ավելի չխորանա եւ հնարավորին նրան ավելի հեշտ եւ դյուրին լուծում տալ։ Շնորհակալություն։ Ես եմ Շնորհակալ։ Ես աշխատեմ իմ հյուրի ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի տնօրեն Ստեփան Աթոյանն Շնորհակալություն ուշադրության համար։ Հաջողություն։